Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները գրեթե 24 ժամ չեն լքել աշխատավայրը։ Երևանի ավականի ընտրության նախնական արդյունքը կա, արձանագրությունն արտահերտ նիստին են կազմում։ Արձանագրությունը ստորագրվել է հանձնաժողովի բոլոր անդամների կողմից, հատուկ կարծիք կատարելու վերաբերյալ նշում առկա չէ։ 842.147 ընտրողից քվեարկությանը մասնակցել են ավելի քան 345.000-ը։ Ըստ ձայների առաջին տեղում հանրապետական կուսակցությունն է 240.036 քվե։ Երկրորդը ելքն է 70.731 քվե։ Երկիր ծիրանին հավաքել է 26.109 ձայն։ Неожиданности я тут не вижу. Անսպասելի ոչինչ չկար, այս արդյունքը կարծում եմ գործնականում բոլորին էլ բավարարում է։ Ընտրողների ցածր մասնակցությունը քաղաքագետը բացատրում է մրցող քաղաքական ուժերի սակավությամբ։ Ընտրությանը չմասնակցած կուսակցությունների ընտրազանգվածը հիմնականում չգնաց ընտրության։ Նիկոլ Փաշինյանը չհավաքեց Երևանի ամբողջ ընդդիմադիր էլեկտորատի ձայները նաև այն պատճառով, որ նույն դաշտում էր խաղում նաև Զարուհի Փոստանջյանը։ Մասնակից քաղաքական երկու ուժերն արդեն խոսել են արդյունքների մասին։ Ելքը վերցնում է մանդատները։ Այս պահին պարզե մի բան, ես գնում եմ ազգային ժողով, մյուսները մեր հավաքած ձայների համապատասխան ավագանի է գնում։ ՀՀԿ կենտրոնական շտաբում խոսեցին մայիսի 14-ին ընտրության ավարտից մի քանի ժամ հետո, 70%-ի չափ ձայն սպասում էին։ Հուսով եմ, որ մենք բոլորս 5 տարի հետո կունենանք ավելի լավ, ավելի ուժեղ, ավելի միասնական ու ավելի համերաշխ Երևան։ Զարուհի Փոստանջյանն ավելի ուշ կխոսի։ Նելի Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։